15 օր առաջ ես սկսեցի Ավետաբեր շնորհակալության շապիկի արշավը, որովհետև իմ այս հաղթանակի շնորհիվ ես ստացել եմ Հայաստանը Եվրոպայի շախմատի առաջնությանը ներկայացնելու իրավունք։ Եվրոպա մեկնելու համար ինձ անհրաժեշտ է 3500 եվրո։ Ես իմ վիդեոներում պատմեցի այդ մասին և առաջարկեցի պահել թիկունքս և ներդրում անել։ Ովքեր ինձ հավատացին ու փոխանցում արեցին, ես նրանց անունը սիրով ու շնորհակալությամբ գրեցի շապիկիս թիկունքում, որովհետև ուզում եմ այդ սերն ու հավատը ինձ հետ տանել Եվրոպա։ Լավ լուր, 3500 եվրոյից 2800-ն արդեն ունեմ, թիկունքումս գրված թանկ ու սիրելի մարդկանց շնորհիվ, այնպես որ ինձ մնացել է հավաքելու ընդամենը 700 եվրո։ Եվ եթե դուք էլ եք ինձ հավատում, ապա փոխանցում արեք, իսկ նպատակ դաշտում չմոռանաք նշել ձեր անունը, որպեսզի սիրով ու շնորհակալությամբ ավելացնեմ շապիկիս թիկունքում։ Շնորհակալության շապիկի արշավը ավարտվելու է օգոստոսի 7-ին, այսինքն մնաց հաշված օրեր, իսկ ես շատ եմ ուզում, որ թիկունքումս հարազատ ու սիրելի մարդկանց անունները շատ լինեն։ Շտապեք միանալ բարության շղթային։ Ասեմ, որ ունենք երկու անանուն թիկունքս պահողներ։ Անանուններ ջան, խնդրում եմ, ինչ-որ ձև կապ հաստատեք մեզ հետ, որ ձեր անունները հասցնեմ գրեմ շապիկիս, որովհետև շատ եմ ուզում, որ շատ մարդ լինի։ Բոլորիդ շատ սիրում ու անկեղծ շնորհակալ եմ։ Իսկ արշավը կամփոփենք կիրակի օրը։